Բարև ձեզ, Արեմեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով, մահացերը Հակոբ Քարայանը, հարցազրույց ինձարայող Ռաֆայել Խաչատրյանի հետ, ՅՈՒՆԵՍԿՕ-ի ներկայացուցիչներու խումբը շուտով Արցախ կմեկնի, հրատարակի ռեժիմի խախտում են իեթկիրավիճակը կարգավորված է Արցախի մեջ, Մուրադով, հասանելի է Վարձք Հանթեսի 13-րդ համարը PDF ծևաչափով նվիրված հուշարձանակետ Սամուել Ղարաբեդյանին, Արեմեդյան Հայաստանի Սամոսատ քաղաքի պատմական աղբյուրը ընդհանրեր շարունակ չունգոհոսի, Դադիվանքեն Երևան, ցուցահանդես վաճար կգայանա ժողովրդական արվեստներու թանգարանին մեջ. Հակոբ անխոնջ պայքարեցավ հայտադի համար հաղթահարելով բոլոր դժվարությունները եւ վտանգելով իր կյանքը։ Այն իր կորձունեությամբ սկսավ երիտասարդ հայ թերթի մեջ, որը անգախ հարթակ է շատ հայ երիտասարդ կանանց եւ դաղամարդկանց համար։ Այս թերթը կազմեց անգախ քաղաքական շարժման գորիզ անցյալ տարի 70-ականներու հայկական միջավայրին, որը այնուհետև ծաղկեցրեց առաջաթեմ հեղափոխական սերունդ։ Հակոբ ճնշված ժողովուրդներ ու ուղեկիցներ եւ անոնց կորձի աչագիծը եւ նույնիսկ անոնց հետ մարդիկ եվրոպական մայրաքաղաքներուն մեջ։ Փարիզի մեջ անոր հեղափոխական կորձունեությունը չի քոհացուց ֆրանսիական իշխանություններուն, ուստի ան ցերպակալվեցավ եւ փանդարգվեցավ, բայց ան ազատ մնաց ֆանդի ներսն ու թուրսը։ Նախագահ Արմեն Աբրահամյանը հանդիպել է Հակոբ Քարայանի հետ Կիլիկիո մեջ Քեսաբի ազատագրման ժամանակ։ Հակոբը նշանավոր մարդ էր, օրինակ մեր սերունդներու համար, ան իր ողջ կյանքը աշխատեցավ հանուն Արեմեդյան Հայաստանի ազատագրման։ Ան հետ մահուկը բարգեւադրվի Արեմեդյան Հայաստանի սուրի մեդալով, հանգչիր խաղաղությամբ Արեմեդյան Հայաստանի որդի, մենք կշարունակենք քո պայքարը։ Western Armenia TV եթերով զրուցեցինք Արցախյան պատերազմի մասնագետ ժամկետային զինծառայող Ռաֆայել Խաչատրյանի հետ, ով ռազմաճակատին վիրավորված է այժմ գտնվի հիվանդանոցի մեջ եւ փուժում կստանա։ Ռաֆայելը պատմեց պատերազմի ընթացքին իր հետ բադահաց հետաքրքիր մանրամասները, թիկունքի աջակցութեն են եւ այն գամավորական խումբերեն, ովքեր պատերազմի սուր օրերուն իրենց հետ եղած են պաշտպանական գետերուն։ Պատմեց մարդի թաշտին երընկերներու սխրանքներու եւ զինծառայությունը ավարտել է յետ իր հետակա ծրագիրներու մասին։ Հարցազրույց ամբողջական հասանելի է մեր YouTube-յան ալիքով։ Շուտով Արցախ կգտնվի ՅՈՒՆԵՍԿՕ-ի ներկայացուցիչներու խումբը, որու հետ եւս մշտադիտարկման ենթարկվին թշնամի վերահսկողության տակ հայտնված հուշարձանները։ ԱՀ գրթության, գիտության եւ մշակույթի նախարարության մեջ հաշվարված են բոլոր այն հուշարձանները, որոնք կգտնվին թշնամի վերահսկողության տակ։ Այս մասին Արցախ պրեսի թղթակիցի հետ զրույցի ժամանակ ասաց է ԱՀ գրթության, գիտության եւ մշակույթի նախարար Լուսինե Ղարախանյանը։ Անոր խոսքով պատերազմի ընթացքին դարահան վերենը Սեփանագերդի պատմաերկրակի դագան թանգարանի, Դիքրանագերդի պատմամշակութային արգելոցի, Գերենի թամբարանաթաշտի ցուցանմուշները եւ Շուշիի քորքերու թանգարանի լավագույն հավաքածուն եւ Փերծորի պատմաերկրակի դագան թանգարանի նմուշները։ Չեն դարահանված Շուշիի պատկերասրահի մշակութային ժառանգությունը, Գրիգորի Գաբրիելյանցի անվան երկրափանության pedagogan թանգարանի քարերու լավագույն հավաքածուն, որը կբարունագեր միջազգային մշակութային արժեք ներկայացնող նյութեր եւ Շուշիի պատմության թանգարանի արժեքները։ Մշակութային ժառանգության կարևոր նմուշներ մնացած են նաեւ Հաթրութի շրջանին։ Ռուս խաղաղապահները գասեցրած են հրատարակի ռեժիմի խախտումը Արցախի մեջ, այսօր իրավիճակը կարգավորված է դարաձաշրջանին մեջ։ Այս մասին լրագրողներուն հայտնել է Արցախի մեջ Ռուսաստանի Թաշնության խաղաղապահ ուժերու զորակազմի հրամանատար գեներալ Լեյդենանտ Ռուստամ Մուրադովը։ Դեկտեմբերի 11-ին Հաթրութի շրջանի Խաձապերտ եւ Հին Թաղեր բնակավայրերու շրջակայքին հրատարակի ռեժիմի խախտում տեղի ունեցած է, որը գասեցվել է Ռուս խաղաղապահ զորակազմի կորձողություներու արդյունքին, նշած է Մուրադովը։ Հարգելի հայրենագիտներ, կներկայացնենք ցեզի ՀՋՈ-ի հիմնադրամի Երևանյան Քրասենյագի հիմնադիր դնորեն Սամվել Ղարաբեդյանի կյանքեն ու կորձնեությանը նվիրված Վարձք Հանթեսի 13-րդ համարի առցանց PDF տարբերակը։ Հանթեսին կարող եք ծանոթանալ հետևյալ հղումով։ Արեմեդյան Հայաստանի Ադիյաման Սամոսատ քաղաքին մեջ հռոմեական գայսրության ժամանակաշրջանին գառուցված պատմական աղբյուրը կգրավի դեղացի օդար երկրասպասաշրջիկներու ուշադրությունը։ Ադիյաման քաղաքին մեջ, որտեղ գտնվին պատմական եւ մշակութային արժեքներ հանդիսացող Նեմրուցարը, 1800-ամյա Ջենդերե կամուրջը Փերե Անտիկ քաղաքը ներառված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցուցակին մեջ, իսկ հռոմեական աղբյուրը ընդհանրեր շարունակ չուր գոհոսի։ Աղբյուրը, որը գփավարարեր դարաշրջանի ամենակարևոր քաղաքներեն մեկը համարվող Անտիկ Փերե քաղաքի ճյուղի գարիկները, նախկին ժամանակ ծառայել են նաև որպես քարավանադուն։ Դեղասի եւ օդար երկրասպասաշրջիկներու ուշադրությունը գրավող աղբյուրը առանձնահատուկ է նաև, որ այնտեղ ամառը սարը ճյուղ գոհոսի, իսկ ցմերը դակ ճյուղ։ Դադիվանքեն Երևան, դեկտեմբերի 16-ին ժողովրդական արվեստներու թանգարանին մեջ ցուցահանդես վաճառք կփացվի, որտեղ ներկայացված կլան դադիվանքեն դեղափոխած գդագարաններ, խաչեր, սրբապատկերներ, հուշանվերներ, ինչպես նաև հայոց պատմության կարևորագույն էջերը լուսաբանող քիթքեր, ֆոտոալբումներ։ Հնարավորություն կունենան նաև դեղվույն ցերկ բերել դադիվանքի անուշները ժենգալով հաց, փախլավա, գաթա պատրաստված արցախցի գանաց ցերկով։
Դադիվանքեն մեկ մասնիկ վերցնելով մեզ հետ, թեկտեմպերի 16-ին կենտրոնացնենք բոլորի սուժերը ժողովրդական արվեստի թանգարանին մեջ, որպեսզի հաղթահարենք ու աղթենք նաև մշակույթով։ Միասին օգնենք մեր արցախցիներուն գսվի թանգարանի հայդարարության մեջ։ Այսօրվա համար նախադեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Սահակ Սահակյանի կատարողությամբ Քարահիսարը ստեղծագործությունը։Սարովագյան պողջական դարպերակը ներգայցված է արեմըդյան Հայաստանի բետական հերուստադեսության բաշտոնական գայք է չեն։ Մնացեք խաղաղությամբ։